Ամերիկայա։ Թուրքիայի նախագահ Զայրա Ցացը Միացյալ Նահանգների նախագահի վրա Էրդողանը խիստ դժգոհ է, որ Ջո Բայդենը շփվում է Թուրքիայի նախագահական ընտրություններում ընդդիմության թեկնածուի հետ։ Ցածր ձայնով Էրդողանն անում է բարձրագոչ հայտարարություն։ Բայդեն այնտեղից է խոսում, Բայդենի դեսպանն այստեղ ինչ է անում։ Գնում է բայ-բայ Քեմալի հետ է հանդիպում։ Ամոթե խելքներդ մի քիչ գլուխներդ հավաքեք։ Դու դեսպան ես, այստեղ քո զրուցակիցը նախագահն է։ Իր գլխավոր մրցակից Քեմալ Քılıçdaroğlu-ին ծաղրելու համար Էրդողանը մշտապես օգտագործում է բայ-բայ Քեմալ դիմելաձևը։ Թուրքերեն բեյ, պարոն բարի արտասանությունը հարմարեցրել է անգլերեն բայ-բայ ցտեսություն ձևին, եւ հիմա բայ-բայ Քեմալ ասելով նկատի ունի, որ այդ տեխնացուն իրեն հաղթելու որևէ շանս չունի։ Եվ ընդդիմության այս տեխնացուի հետ է հանդիպել Թուրքիայում Միացյալ Նահանգների դեսպանն ու դրա մասին Էրդողանն իմացել է։ Դու սրանից հետո ի՞նչ երեսով ես նախագահի հետ հանդիպում խնդրելու։ Մեր դռները նրա համար այսուհետև փակ են։ Ինչու՞, որովհետև դեսպանն իր չափը եւ տեղը պետք է իմանա։ Այս ընտրություններում Թուրքիան պետք է դաս տա Միացյալ Նահանգներին, հայտարարում է Էրդողանը, ակնարկելով իր հաղթանակը։ Իրականում Էրդողանն Միացյալ Նահանգներ հարաբերությունները խիստ լարված են տասնյակ պատճառներով, որոնցից երկուսը գլխավորներն են։ Առաջինը 7 տարի առաջ Թուրքիայում կազմակերպված հեղաշրջման փորձն է։ Փորձեցին տապալել Էրդողանին, բայց Էրդողանը տապալեց բոլորին, եւ հիմա Միացյալ Նահանգներին մեղադրում է այդ ամենը կազմակերպած իր թշնամի Ֆեթուլլահ Գյուլենին ապաստան տալու մեջ։ Եվ երկրորդ, հավակնոտ Էրդողանը փորձում է Թուրքիան ներկայացնել որպես ինքնուրույն, ինքնիշխան, ինքնագլուխ պետություն, որի վրա լծակներ չունի ոչ մի գերտերություն, նաև Միացյալ Նահանգները, որն առնվազն Թուրքիայի դաշնակիցն է ՆԱՏՕ-ում։ Էրդողանի մրցակից Քեմալ Քılıçdaroğlu-ն Վաշինգտոնի հետ այսպիսի սկանդալային հարաբերություններ չունի, եւ եթե երկու ամսից Թուրքիայի նախագահական ընտրություններում հաղթի Էրդողանի մրցակիցը, առաջին եւ ամենամեծ փոփոխությունները սպասվում են Թուրքիա-Միացյալ Նահանգներ հարաբերություններում։ Թուրքիայում նախագահ են ընտրելու մայիսի 14-ին։ Անի Ավետյան, ժամը լրատվական։